Մոշին հոյ նավի խունդայ բու այվայ, սալոնի կշոդու թոզա, համային բարոյ գուզաշտանա սարհատ, ինչ իրկատ կավոլար մեդիատքի բեն ավոված չումորո ազգրանիցա մեկ զարունա, հանգոմի դու բորիսի վոդա բուրդան ազ ինչ իրկատ, բորիսե Սաղոմ ալեքիմ տամոշոբնյոնի մուղթարան մուխլիսոնի աշադի ռեպ, նաշի նավոբատի բարնումայի ռեպ հավտա, յան է հավտա եք զաշտա, բարոդարի մող խեզա ուլոդ լիլ ուես, սազովորի ջոյի սեմ շիտ, բատրեքի կիտոբի դար դղամ շաշ Տաբրիկ բարոդար բա գիրիվտանի ջո դար ոզմունի ռեպ հավտա, խելա բտնամ է թովտի Բուրակ շավայաբորի դիգա մինադորի խմունա բա մուխլիսոյի խեզե ավոլոտ, բա մուխլիսոյի լիլվես մերասոնեն բա դազգիրի կարդանի համին բայճա, կի դա միսոլ ռեպշ հավոդանարավ։ Մեկ զարեն բա խիսմի ռեպ, կաս է գուշկադագի բոշա խիտկատ դիս բտ, դիս դա տենտակով, դիս դա ռալիկ բտ, յանե գուշկարդեն վայ Իսուս շա, դիդա բրոմադեմ չի գուվտանի եմ Հայ, ժոնես տամի չիզ է բետ ամում ալում ամում տրեք ման խոնդում Ա կակ ռամդ գուվտագի գուրախոնդագի մը Նեք իմա ամը կաժդա գոյլ շիտում կին, ասանդելի մա մուխլիս դորում գար դար բուրայի զոնը տրեք ավտես տայ ուրան բդրոյն ագար խորատոն գուշկն է, գապտոն ադրում կարուչ է։ Հովոցա տրեքը գուշկ արդեմ, համը կամեգում ամխալի այն ամխալի տրեքով, ամխալի խատյա ու տրեք դորը դա կի դախլ դորավու, նե� Մեգան վարզանդի խուբ բողի պադար, վարզանդի բատ դողի պադար, ամում ի ակը վարզան է ու ամում լիրիկի խուբ բողի լիրիկո, լիրիկի բատ դողի լիրիկո շիտ, ամում խալի շիտ խայ չի գուվտանի ու բոյա բորդիկան բորակ շավա բդրույեն ինայի հավտ و موفق خانون تغییر کی چرا رپافتار دستگیری میکنه کی سیلکاج داده کی ویدیوی درم ادا گفتی نولگرام یا پرگولات سکنن موفق خانون سازوری جوی سیم مکافات پولی با مقداری 300 سومون با لیل وست دادم شوا مبارک شوا نه هم خای اما هیچ وقت زودی نمیتم چی դինա մարյո դա պան շաշցած ումոն թույ պլի դո դեին գնարնակը, բատ... Այլ թույ պլի բլ... Ող, զամգի... Այգոն ուղթանի նուշը ուշի։ Ուղթանի ամը կադարքի սատ վոյզ է բախդոր ռեզուլթատի զուվ դո դեն դազգիրի տոն սախտի, բատ Համի ռեզուլթատի ակտիվնիստոն մակսալայի սկաչատոն զուր բոտ, մասալայի պրասմոտրոտոն զուր բոտ, անդ է ավտանա շավավը, համի հարակատ կնեքի համարատ, ուղրի գուշկնեն գապտոնա դորում, էմոցիայի սախմադադոտ, հավտայի մեոմադագիշ Մուհիտի օրոմ ու իլհոմ բաշ, մունոցիբատ վա մասլիատ հոյի կասբի, 14 սոատի խիզմադրասոնի դար յակ շաբոնարուս, սապտ վասիվատի օլի դար խուրսատի կուտողթարին, ժանր բեմահդուտ, ստուդիայի սապտի օվոզ այդիմ ռեկարդս դար խիզմատի շումո